գրող կինոգետ Դավիթ Մուրադյանը կյանքի ուսուցիչ հորն է համարում։ Հնարավորության դեպքում կուզեր գրականությամբ ավելի շատ զբաղվել։ Մեր երկրի առաջընթացը գիտության զարգացմամբ եւ առողջ սերնդով է պայմանավորում։ Ծանր հոգեվիճակում հայտնվելիս երաժշտություն է լսում ու լավ հիշողությունների գիրկն անցնում։ Կյանքի ամենատպավորիչ իրադարձություններից է 1976 թվականին Վիլյամ Սարոյանի հետ հանդիպումը։ Շողակաթ հեռուստաընկերության եթերում օր 6-րդն է եւ մեր տաղավարում այսօր հյուրընկալել են գրող կինոգետ Դավիթ Մուրադյանին։ Ողջույն ձեզ, պարոն Մուրադյան։ Բարևձեց։ Իտալացի նախկին նախարարներից մեկը այսպիսի մի հետաքրքիր արտահայտություն է անում, որ մշակույթով հաց չենք կարող ուտել։ Եվ սա թերևս լավագույն արտահայտությունն է, որ խտաստում է այն մտածողությունը, որ այսօր տիրում է գրեթե բոլոր երկրներում աշխարհի, այդ թվում նաև Հայաստանում։ Ձեր կարծիքով ո՞րն է մշակույթի դերը մարդու կյանքում և ընդհանրապես ժողովուրդների կյանքում։ Նախասեմ, որ հացը ինքնին մշակույթ է, որովհետև բնության մեջ չկա։ Ծորենը կա, հացը չկա։ Հացը ստեղծագործություն է, մարդու ստեղծարար գործունեությունը արդեն մշակույթ է, մարդն ուրիշ գործունեություն չունի, այնպես որ ինքնին մարդկային կյանքը, ինքնին մշակույթ է, իր տարբեր աստիճաններով, դրա բարձրագույն աստիճանը արդեն արվեստն է, բայց հենց մշակույթն է կերակրողը, որովհետև եթե այդքան ուտիլիտարենք նայում հարցին, հա, այդտեղ հակասական այդ ուտիլիտարիզմի իտալացի լինելն է, որովհետև իտալյան ինքը իր մշակույթի արդյունքն է, և ցանկացած երկիր իր մշակույթի արդյունքն է, որովհետև առանց դրա ինքն ընդամենը աշխարհագրական տարածք է, իսկ այդ աշխարհագրական տարածքը այդ հողը մշակելով, դու դարձնում ես հայրենիք, այն հողը, որ դու մշակում ես, դու հայրենիք ես դարձնում, ուրեմն հայրենիքն ինքը մշակութածին է, սովորաբար, որ մենք ասում ենք մշակույթ, մենք հասկանում ենք կինո, թատրոն, գրականություն, բայց ինքը շատ ավելի մեծ հասկացություն է, շատ ավելի մեծ հասկացություն է, և իվերջո ինչ բան է, որևէ ժողովրդի լեզու, եթե ոչ նրա մշակույթի նախահիմքը, լեզուն ինքը մշակույթ է, և երբ մենք զրուցում ենք ձեզ հետ, մենք ամեն վարկյան մշակույթի մեջ ենք։ Մենք պատմությունից քաջատերյակ ենք, որ հենց լեզվի հիմքի վրա Արտաշեսը այդ տարբեր խմբերին, ովքեր հայախոս էին, հավաքեց մեկ պետության մեջ։ Լեզվի դերը մշակույթի և ընդհանրապես պետության գործում ինչպիսին է։ Դե գիտեք, նախ լեզուն հիշողություններ ունի իր անցած ճանապարհի չափով, ինչ ճանապարհ, որ անցել է, այդքան էլ հիշողություն ունի, երկրաբանական շերտեր ունի, հա, այնպես ինչպես հողը ունի, այնտեղ տարբեր երկրաբանական շերտեր ընդհուպ մինչև, ասենք թե նավթի կամ ոսկու հանքը, ինքը լեզուն էլ է այդպիսին, անշուշտ պատմության ընթացքում որոշակի փոփոխությունների ենթարկվում է, բայց առանցքը պահպանում է, և ի վերջո ինձ, ձեզ և սրանից 5 դար կամ 1000 տարի ապրած, առաջ ապրած հայերին միավորում են այն բարերը, որոնցով մենք հիմա ձեզ հետ զրուցում ենք, որտեղ նրանք էլ են նույն բարերով զրուցել, լեզուն ազգային ամբողջություն է ստեղծում, լեզուն կարողանում է պատմության բոլոր ժամանակները պահպանել ներկա ժամանակի մեջ, ուծև ման ծատվա շատ փիլիսոփայական, վերացական, բայց դա շատ կոնկրետ իրականություն է, մենք մեր նախնիների լեզվով ենք խոսում, Արտաշեսյան ժամանակներից սկսած մինչև այսօր, Սենեկան
Նախկին հրամի մասնումներից մեկը 2000 եւ ավելի տարի առաջ ապրած, ասում է, որ աղավաղված լեզուն աղավաղված բարքերի նշան է։ Լեզուն նաեւ հասարակական կյանքի, եթե կուզեք, ամենազգայուն, հա, ամենա առաջին արձագանքողներից մեկն է այդ կյանքում կատարվող փոփոխությունների դրական կամ ոչ դրական բացասությունների։ Բարոյական ըմբռնումների հասարակության մեջ, սոցիալական հոգեբանության և վերջապես ազգի ձգտումների, որքան ավելի գեղեցիկ առողջ լեզու կա հասարակական շրջանառության մեջ, ուրեմն այդ հասարակության ձգտումներն են բարձր։ Որքան ավելի բարձր մակարդակի լեզուի է գործածվում, ուրեմն նպատակներն են այդքան բարձր։ Հասարակության ինքնակատարելագործման, քաղաքակրթական չափանիշներ պահպանելու, երկիր զարգացնելու, սերունդ աճեցնելու։ Այսինքն այսօրվա մեր լեզվի վիճակը, այն լեզվով, որ խոսում է հասարակության մեծ ամասնությունը, արտահայտում է մեր բարքերի անկումը, կարելի է այդպես ասել։ Բավականաչափ ախտորոշիչ բաներ կան, այո, այսօրվա մեր հասարակական սոցիալական կյանքի բնութագրումներ կան մեր այն լեզվի մեջ, որով մենք շատերս խոսում ենք փողոցում և նույնիսկ արդեն ոչ փողոցում, որն արդեն սողսկում է նաև ամբիոններ, որ սողսկում է արդեն լրագրություն, մամուլ և նույնիսկ և արվեստական գրականություն։ Որովհետև տեսեք, հավանաբար որևէ մեկի լեզուն, եթե մեր գրականությունից ենք օրինակ բերում, այն աստիճան ժողովրդական և այն աստիճան բնական չէ, որքան Թումանյանին։ Բայց արդյոք Թումանյանի պատմվածքները կամ բանաստեղծությունները տարածիորեն համապատասխանում են այն լեզվին, որը գործածել է հենց այդ պատմվածքները գրելու ժամանակ ապրող լրացին։ Իհարկե ոչ։ Իհարկե ոչ, դրանք թեթևակի ոճավորված են և մեզ մոտ առաջանում է այդ ժողովրդական լեզվի պատրանքը հանճարեղ մարդու շատ նուրբ ներարկումների շնորհիվ։ Կամ արդյոք, երբ 1908 թվականին լույս տեսավ Վահան Տերյանի մթնշաղի անուրջները, հայ հասարակությունը հենց այդ լեզվով էր ամեն օր խոսում։ Ոչ, բայց Տերյանը այդ լեզվով, իր բանաստեղծությունների լեզվով, որ հաջորդեց Իսահակյանին և Թումանյանին և նոր լեզվաշխարհ ու լեզվամակարդակ ստեղծեց տարբեր, իրականում ստեղծեց դեռևս գոյություն չունեցող հայոց մայրաքաղաքային լեզուն։ Դրա մեջ իր հոգևոր Հայաստանի երազանքը կարիք հոդվածումի չէ, հոգևոր Հայաստան։ Հայաստան այն ժամանակ դեռևս պետություն չէր, նույնիսկ առաջին հանրապետությունը չկար, մայրաքաղաք չուներ, Երևանն ինքնին նույնիսկ քաղաք անվանելն էլ վերապահումներով էր այդ թվականներին, բայց այդ լեզուն անի ունեցող ժողովրդի լեզուն էր, ինքը վերադարձրեց լեզվագիտակցությունը դեպի մեկ այլ մակարդակ, որը դու ունեցել ես, երբ ունեցել ես անի Միջնադարյան, ոչ միայն Հայաստանի, այլև ամբողջ մերձավոր Արևելքի, գուցե նաև Եվրոպան էլ հետը, եթե 10-րդ դարը նկատի ունենանք ամենաուրբանիստական, հա, տեղերից մեկը, Կիլիկիո, հայոց քաղաքակրթական մակարդակը, դա ապագա Երևան մայրաքաղաքի լեզուն էր, որը մեկ տարում չեղավ, 10 տարում չեղավ, բայց աստիճանաբար ձևավորեց մի սերունդ, որը իհարկե այդ բանաստեղծությունների նման չէր խոսում, ասենք թե փողոցով քայլելիս, բայց դրանց ազդեցության տակ լեզվի մակարդակը փոխվեց, մտածողությունը փոխվեց։ Պարոն Մուրադյան, ամեն դեպքում, երբ որ մենք նայում ենք լեզվի մեջ մի երևույթ կա, ֆենոմեն կա, որը հատկապես արտահայտիչ է մեր լեզվի մեջ, երբ որ գրական և խոսակցական լեզուն իրարից բավականաչափ հեռանում է, սա պատճառը ո՞րն է։ Դարձյալ քաղաքային կյանքի ավանդույթները դարերով կորցրած լինելու պատճառն է, որովհետև քաղաքներում են մեկտեղվում երկրի տարբեր ծայրերից եկած մարդիկ, և այդ ձուլարանի մեջ աստիճանաբար միասնականացվում է լեզուն, քաղաքակրթվում է,
Դրա պատճառը երկար ժամանակ, այո, դարերի ընթացքում քաղաքային կյանքի ավանդույթը կորցրած լինելն է, որը լեզունի իբրև մշակույթ զարգանում էր Մենաստաններում, հա, իսկ ժողովուրդն իր համար միասնականացումը սկսվեց Երևանի հետ միասին, Երևանի իբրև քաղաք իր կերպարը գտնելու հետ միասին, եւ 60-ական թվականներին արդեն բավականաչափ այդ պրոցեսը արդեն բավական ճանապարհ էր անցել եւ իր առօրյա դրսեւորումները ուներ։ Հետո հայրենադարձությունը, այդ ներարկումը նույնպես հայաստանյան կյանքի մեջ եւ երևանյան կյանքի մեջ ստեղծեց տարիների ընթացքում լրացուցիչ լեզվամշակույթ, ներթափանցեց մեր կյանքի մեջ։ Եվ մենք արդեն 60-ական, 70-ական թվականներին ունեինք այդ միասնականացող եւ ոչ այդքան տարբեր միմյանցից արդեն մեր լեզվամտնոլորտը, եթե կարելի ասել։ Դրան նպաստում էին հեռուստատեսությունը, դրան նպաստում էր ռադիոն, որտեղ տեսեք, ասենք յուրաքանչյուր երկու շաբթի հեռուստաթատրոն կար, հա։ Այն ժամանակ արդեն ալիքների բազմազանությունը այդքան մեծ չէր, դա մի կողմից թերություն է, մյուս կողմից առավելություն, ինչպես կանտն է ասում, իմ թերությունները իմ առավելությունների շարունակությունն են, կամ իմ առավելությունները իմ թերությունների շարունակությունն են։ Դե պատկերացրեք Ալավերդիում կամ ասենք Գորիսում նստած մարդը, այդ երեկո բոլորը միասին դիտում են Վիլյամ Սարոյանի պիեսը կամ մեկ ուրիշ բարձր գրական գործ գեղեցիկ հայրենով եւ տաղանդավոր դերասանների կատարմամբ, այդ լեզուն ներմուծվում է տուն, կենցաղ, երեխաներն են նստած այդ էկրանի շուրջ, նրանք օր առ օր ներթափանցվում են այդ լեզվամշակույթով, արդյունքում բարձր սեվակ է ունենում։ Իդեպ այս երևույթը շատ հաջող կերպով կիրառել են ֆրանսիացիները Ալզաս Լոթարինգիայում, չէ՞, գերմանական տարածք էր եւ ռադիոյի միջոցով, հեռուստատեսության միջոցով ֆրանսերեն լեզուն փորձել են աստիճանաբար արմատացնել այդ տարածաշրջանի ժողովրդների մեջ, այսօր բնականաբար ֆրանսերեն են խոսում։ Ինչ թելադրես այն կստանաս, ինչ կուլտուրա դու թելադրես, այն էլ դեպի քեզ կվերադառնա։ Այսինքն դա թելադրողը ով է։ Թելադրողը ինքը մշակույթն է եւ այդ գիտակցությունը իր մեջ կրող մարդը։ Լավ, մի օրինակ բերեմ։ Այսօր ունենք համացանց, որտեղ բոլորը գրեթե հավասարապես կարող են օգտվել դրանից եւ գրում են իրենց գործածած լեզվով, այսինքն համացանցում ամեն ինչի կարելի է հանդիպել։ Սա էլ է թելադրանք ինչ որ իմաստով։ Դա ստեղծում է միջավայր, դա աստիճանաբար ստեղծում է մոդա, մշակույթային տարածությունն է, որտեղ փոքրամասնությունն է ճիշտ։ Մաշտոցը եւ իրաշակերտները փոքրամասնություն էին, Հիսուսը եւ իրաշակերտները փոքրամասնություն էին, մշակույթ այստեղ փոքրամասնությունն է ճիշտ, որովհետեւ մշակույթը ոչ թե հարմարվում է ժամանակին, այլ ժամանակն է բարձրացնում ու տանում դեպի իր ճապանիշները։ Ի վերջո նույնը չէ ճարտարապետությունը, ճարտարապետությունը ստեղծում է քաղաք, հետո այդ քաղաքը իր կերպարով սկսում է բնակիչ ձևավորել, բնակիչը սկսում է նմանվել այն քաղաքին, որտեղ ինքը ապրում է, նայած թե ինչ կերպար է քեզ, թե դա Պետերբուրգն է արդյոք, Վենետիկն է արդյոք, Թիֆլիսն է արդյոք, թե չգիտեմ որևէ այլ, ըստ քաղաքի էլ ձևավորվում են։ Հիմա համացածն անշուշտ ազատ ինքնարտահայտման տեղ է, եւ հիմա գուցե մի քիչ էլ երիտասարդությունն է հիմնականում օգտվում համացածից, երիտասարդությունն էլ ցավոք սրտի մեծացավ ոչ այնքան բարենպաստ լեզվամիջավայրում, հիմա այդպես խոսելը կարծես թե համարվում է ավելի բնական լինելու, հա, ճանապարհ, բայց դա իրականում փոքրացնում է մարդուն, փոքրացնում է մարդուն, նա արհեստականորեն եւ գիտակցաբար նույնիսկ փոքրացնում է այն լեզվատարածությունը, որի մեջ ապրում է, պարզունակացնում է, հետո իր մտածողությունը դրանով կդառնա պարզունակ, աշխարհում գալու կդառնա պարզունակ, մարդկային փոխհարաբերությունները կիջեցվեն, ավելի ծածր մակարդակի, ինչ է անում, այս ամեն ինչը
Caravareli e, să mă înce hânăravore, iet șarjumă der hânăravore. Ești bolură, nărați gercume, of care ai săr, e herustat ești ceamp, e radio, e hurștarani ambioniți, ամեն ինչով ովքեր որ լեզու են թելադրում շատ կարևոր բան է այսօր մենք մեզ համար այդ հայոց լեզվի այդ հսկայական հարստությունը որը մենք ունենք որը ունիկալ լեզուներից մեկն է աշխարի իսկապես ունիկալ եւ վկայություն է հին աշխարի մասին վկայություն տվող լեզու է ես իհարկե լեզվաբան չեմ բայց այնուամենայնիվ ենթադրում եմ որ շատ քիչ լեզուներ են մնացել այսօր երկիր բոլորակում որոնք կարող են վկայություն բերել իրենց հետ քաղաքացիական ձևավորման առաջին իսկ աստիճաններից այնուամենայնիվ առնվազն մի 3000 տարվա վկայություն բերում է իր հետ վիթխարյան գրքում ունի տարբեր մշակույթների հետ ապրած այդ մշակույթներին տված վերծրած եւ նկատի ունեցեք հայոց լեզուն ցանկացած փիլիսոփայական տեքստ կարելի է թարգմանել հայոց լեզու ճապանիշ պլատոնից մինչև կանտու ինչը որ արել են մեր հայրերը պլատոնից մինչև կանտու հեգել հնարավոր է թարգմանել սա ամեն լեզու չի կարում այս պաշարները ուրիշ բան է եւ սրանից օտարվելը սա թողնելը թանգարանում սա թողնելը անցյալում սա թողնելը միայն իբրև անցած ժամանակի կարծում եմ որ սա անհրաժեշտությունը մենք կզգանք եւ կամաց-կամաց կվերադառնանք դրան կսկսենք տասի աստված ես կարծում եմ որ դա կլինի մենք 20-ամյա նորանկախ պետություն ենք թեպետ ունենք բազմադարյան, նույնիսկ հազարամյակների պատմություն, քաղաքակրթություն։ Եվ կանգնած ենք պետականաստեղծման այդ դժվարին փշոտ ճանապարհի վրա։ Պետականության ստեղծման գործում մեծագույն դեր ունեն բանակը, օրենսդիր մարմինը, կառավարական մարմինները, իրավական ոլորտը, ինչ որ իմաստով հոգևոր ոլորտը, ինչ դեր ունի մշակույթը։ Մի իսպանացի փիլիսոփա կա Օրտեգայ Գասետ։ Ասում է ֆանտազիա ունեցող չունեցող ժողովուրդները պետություն չեն ստեղծում։ Որովհետև պետությունը, երբ ազգը սկսում է ձևավորվել, հա դեռևս կամաց-կամաց գտնելով իր էթնիկ ինքնությունը, հա, դեռևս ապագայի միանգամից որպես պետություն չի ձևավորվում։ Դրա համար ասում որ ֆանտազիա չունեցող ժողովուրդները մինչև այսօր պետություն չեն ստեղծել։ Որովհետև ազգի ինքնակազմակերպման բարձրագույն ձևն է, չէ՞, ազգի ինքնակազմակերպումն է դա, որպես իր ստեղծագործական պոտենցիալը հավաքի և հնարավորինս համակարգված զարգացնի։ Եվ ավելի ու ավելի ինքնահաստատվի։ Այսինքն կարելի ասել, որ մշակույթը պետականաստեղծ միշտ է եղել պետականաստեղծություն ունի, որովհետև ասենք Ֆաուստի հեղինակը ասում է, որ հին հույներին ստեղծել է իրենց թատրոն, միավորել է։ Ինչու՞։ Ասում է, եթե ուզում եք ազգ ստեղծել, թատրոն բացեք։ Այստեղից բխեցնում են, որ հիմա տեսեք Տրոյա եւ հա, ասենք թե Տրոյական պատերազմ։ Տարբեր քաղաքների միջը, տարբեր քաղաքների միջը։ Հունականը Իլիականից մեծ, այստեղ են հույն, այնտեղ են հույն։ Շահերով բաժանված։ Ինչն է միավորել այդ իրար հետ պատերազմող քաղաքներին։ Հետո մենք Տրոյայի պատերազմի մասին գիտենք, որովհետև Հոմերոսը վիպերք է ստեղծել, հա, շատ ու շատ այդպիսի պատերազմներ, որոնք լինում էին յուրաքանչյուր տարի, իրենց Հոմերոսին չեն գտել, մոռացվել են։ Այստեղից մյուս հետևությունը մշակույթի մարդկության հիշողությունն է։ Եթե Հոմերոսը չի վիպերքում, Տրոյական պատերազմը մոռացվում է։ Պատմության այդ էջը մոռացվում է։ Հիմա ի՞նչն է միավորել նույն լեզվով խոսող մարդկանց, որոնք միմյանց դեմ պատերազմում էին, նույն իդեալներ մշակելը, իսկ համազգային համընդհանուր իդեալներ,
արժեքներ մշակույթն է ստեղծում։ Դրա շուրջ հավաքված այդ թատերական բեմահարթակների շուրջ հավաքված աստիճանաբար դառնում են մեկ լեզվով նույն իդեալները ունեցող ազգ, ստեղծվում է Հելլադա, դառնում է պետություն։ Ի վերջո, եթե մենք հիմա փորձենք ընդամենը նայել մեր վերջին թեկուս 100 տարուն, մինչև անկախ Հայաստանը, հա, ապա այդ գիտակցությունը, հայկական ինքնության, սուվերենության գիտակցությունը նախ մշակույթով է ձևավորվում, երբ դու դեռևս անկախ պետություն չունես, բայց դու ազգային սուվերենության գիտակցություն ես ձեռք բերում, մենք ենք մեր սայր անունով ֆիլմ ունես, որը արդեն անկախության ձևակերպում է։ Խորհրդային պետության պայմաններում մենք ենք մեր սարեր վերնագիրը անկախության ձևակերպում է, հոգեբանական մակարդակի վրա, ենթագիտակցական մակարդակի վրա, դու սկսում ես հասկանալ, որ աշխարհի հետ ներդաշնակ ապրելու հետ միասին, որտեվ դու այն ամենայնիվ կամ իսկ համան, որտեղ դու ինքդ ես ու ինքդ, դու ես ու քո սարերը, դրա վրա սկսվում է ինքնություն և անկախության գիտակցություն ձևավորվել։ Պոեզիան, Շիրազով, Սևակով, Կապոտիկյանով, գրականությունը, եթե ավելի խորը գնանք, հասնենք մինչև Նալբանդյան, Պատկանյան, Ռաֆի, Աբովյան, ապա այդ շարժումը, որը սկսվեց 19-րդ դարից, որը բերեց հասցրեց մինչև, ասենք, թե առաջին հանրապետություն, հետո կարողացավ առաջին և երրորդ հանրապետությունների միջև ընկած պատմահատվածում այնուամենայնիվ պահպանել հայկական եսի և ինքնուրույնության գիտակցությունը, Անդրեյ Բիտովը գրեց Հայաստանի դասերը, տեսնելով դա սովետական ստանդարտի պայմաններում հայտնաբերեց մի փոքրիկ ժողովուրդ, որը այնուամենայնիվ ապրում է ըստ իր ինքնության, այդ ինքնությունը փայփայելով, պահպանելով և ըստ էության դրանով իրապական նախապատրաստելով, դրա համար էլ անվանեց Հայաստանի դասերը և գրեց ոչ թե մեզ համար, գրեց իր ժողովրդի համար, որպեսզի իր ժողովուրդը դրանից սովորի ինքնություն պահպանելու արվեստ, որտեղ այդ վտանգը նա զգում էր իր հարազատ ժողովրդի համար, այդ վտանգը նա զգում էր ինքնությունը կորցնելու վտանգը այդ սովետական միջին թվաբանականի մեջ, Հայաստանի օրինակի վրա գտել էր, իր ընթերցողի համար գրեց։ Հա, մենք հետարքիր այդպիսի օրինակներ շատ ունենք։ Եվ դրա վրա կամաց-կամաց ձևավորվեց հայի այն տեսակը, որը 88 թվականին կարողացավ արդեն իրազգային իրավունքը բարձրաձայնել, ուներ այդ միասնական գիտակցությունը, ուներ այդ մշակույթով ձևավորված եսը, մենքը և ամենակարևորը հպարտությունը, արժանապատվությունը, իր արժեքների վրա ձևավորված, որը և օգնեց դիմակայելու Արցախյան այդ պատերազմում, գոյամարտում և պատվով դուրս գալու, որտեղ դու գիտես, թե արժեքներից որ համակարգի համար ես, դրանով սնված, դաստիարակված մարդն ես դիմակայում այդ ի վերջո մեզ գերազանցող ճշնամուն։ Այսինքն, այս ամեն ինչի հիմքում ես նկյամարի կարծում եմ, որ Մատենադարանի շենքը իր բովանդակությամբ և իր գոյությամբ Երևանում, կամ Օպերայի շենքը, կամ Բյուրականի աստղադիտարանը, կամ Մերգելյան ինստիտուտը նույնպես մասնակցել են Արցախյան ազատամարտին։ Ազատամարտին և նույնպես նախապատրաստել են հայկական ինքնագիտակցություն, հպարտություն, ինքնարժեքի, սեփական արժեքի գիտակցություն և նույնպես աշխատել են հայկական, եթե կուզեք, պետություն ստեղծելու վրա։ Այլ բան է, որ այդ ամեն ինչից հետո մենք կարողանանք դրանք իրենց պատմական դերը կատարած ժամանակի ընթացքում, եթե մենք վերցնում ենք Աբովյանի վերքից ենք գալիս, հայը յուրաքանչյուր մեծ գրողից հետո դարձել է մի քիչ ուրիշ հայ, ավելի ընդարձակվել է և ավելի հայացել է, Աբովյան, հետո Նալբանդյան, հետո Պատկանյան, հետո Չարենց, հետո Թումանյան, հետո Չարենց, այսպես աստիճանաբար մի վիթխարի պատմական դեր է կատարել այդ ամբողջ պրոցեսը, բացի դրանից, որ կրթել է, բացի դրանից, որ այն ինչ անում է սովորաբար մշակույթը, բայց նաև ստեղծել է պետության հիմքեր, այլ բան է, որ հիմա, երբ արդեն մի ամբողջ դարապուլ իր արժե համակարգով իր դերը կատարել է և մեզ մեր պետությունը տվել է, այլ բան է, որ հիմա մենք կարողանանք հենվելով այդ փորձի վրա
մեր նոր արժեհամակարգը ստեղծել, այդ պետությունը ներսից անընդհատ ամուր փխելու համար, այս արդեն այս մեր այս պետության օրոգծանողը մեծացող երեխաների համար, պետք է ստեղծել նաև ոչ միայն անցյալի եկող այդ հարստությունները, որոնցով մենք հպարտանում ենք, այլ աչքիդ առաջ գտնվող հարստությունները ու գեղեցկությունները, որոնք արդեն այս ժամանակի ծնունդ են, որ այս ժամանակի մեջ ծնվածը իր սեփական հարստությունները ունենա, որովհետև ասենք թե իմ սերունդը ծնվեց, երբ Մատենադարան էին կառուցում, հիմա Փարքաստո Մատենադարանի երկրորդ շենքը կա, հա, ասենք դրանից առաջ սերունդ, որի աչքերի առաջ օպերայի շենք էին կառուցում, Երևանը իր ճարտարապետական, այսինքն մեր խնդիրն է դա, կենտրոնաձիգ մշակույթի խնդիր կա, ամբողջ հայ մշակույթը վերջին 100 տարիների ամենևին չմեկուսանալով աշխարից, բարև ես եմ ֆիլմ ես նկարել, դա աշխարից մեկուսացում չէ, ընդհակառակը, բացվում ես դեպի աշխարհ, բացվում ես դեպի աշխարհ, բայց ես էլ չես կմրցնում, ամբողջ հայ մշակույթը եղել է կենտրոնաձիգ, այսինքն իր հիմնական, այսպես ասած, կինետիկ էներգիան եկել է դեպի քո երկիրը, հողը, քո հայկական ինքնագիտակցությունը, անընդհատ արդիականացնելով, որովհետև երբ 60-ական թվականների սկզբին պարոն Սևակը հրատարակեց Մարտնապի մեջ, դա բավականաչափ արդիականացված հայն էր, արդեն այդ գրականությամբ, դա քայլ առաջ էր, ետ Չարենցյան շրջանում, Չարենցի եղիրական հեռացումից հետո, քայլ էր դեպի արդիականացում, դեպի 20-րդ դարի հայը, ընդվորում տարեթվերը գրեթե նույնն են, Մարտնապի մեջ, բարև ես եմ, Տիգրան Պետրոսյանի չեմպիոն դառնալը, տարեթվերը գրեթե նույնն են, հա, այդ ես եւ ամբողջ աշխարհը, հա, ես որ չափվում եմ աշխարհի հետ, եւ տեսեք, դա կենտրոնաձիգ մշակույթ էր, մենք այսօր մի քիչ երբ մենք նայում ենք մշակութային զարգացումներին, շատ դեպքերում նկատում եմ կենտրոնախույս, գուցե նաեւ վտանգավորը, գիտեք, ճճանակի խնդիր է, գուցե դա էլ է պետք ասենք նույն Հոդիսևսի օրինակով դուրս գալ քո հարազատի թակայից, գնալ շրջել և վերադառնալ բնորժան, կուտակելով աշխարհի կենսափորձ, հա, 13 տարի տևեց, չէ՞, մինչև նա նորից եկավ, գուցե, բայց այնուամենայնիվ այս կենտրոնաձիգի և կենտրոնախույսի տարբերությունը այսօր մշակույթի մեջ տենդենցներ կան, որոնք այդ կենտրոնախույսի զգացողությունը ինձ մոտ ստեղծում են, և կինոյում կան, և կերպարվեստում, և երաժշտության մեջ շատ է զգացվում կենտրոնախույս լինելը, հատկապես երաժշտության մեջ է զգացվում, որ ամեն օր հնչում է մեր եթերներից, և ավելի է ազդում գիտակցության ու մտածողության վրա, որտեվ գիրք ավելի քիչ մարդ է կարդում, քան երգ են լսում, հա, սա խնդիր է, և այս դեպի ինքնության առանցք վերադառնալը, առանց կորցնելու ժամանակակից լինելու այդ ամբողջ հարստությունը, որը Փառք Աստծո հայ մշակույթին բնորոշ է եղել միշտ, ձգտումը դեպի արթիական լինելը, առանց արթիականությունը կորցնելու դարձյալ կենտրոնաձիգ մշակույթ, դրան գալը Նավը լեռան վրա, Կոստանդ Զարյան ամենաաշխարհամարտ գրողն է հայերի, ամենաաշխարհամարտ, ամբողջ աշխարհի գրողն է, բայց Նավը լեռան վրան կենտրոնաձիգ մտածողության արտահայտությունը։ Շնորհակալություն մեր հրավերն ընդունելու, մեզ հյուրընկալվելու և այս հետարքի զրույցի համար։ Ժողակատ հեռուստաընկերության եթերում օր 6-րդն էր, և մեր զրուցակիցն էր գրող կինոգետ Դավիթ Մուրադյանը։ Այս զրույցի շարունակությունը կարող եք դիտել, սիրելի հեռուստատեսողներ, մյուս շաբաթ, մնացեք խաղաղության մեջ։